Քրիստոս հարյավ իմերելոց Քրիստոս հարյավ իմերելոց Քրիստոս հարյավ իմերելոց Հանուն Հոր եւ Որդվո եւ Հոգուին Սրբո ամեն Սուրբ հարության առավոտ է սիրելիներ Մեր Տերը հարություն արավ միաշաբաթին Գիտեք այն ժամանակ շաբաթը շաբաթ օրվա վերջին օրն էր Երկուշաբթին այն ժամանակ կոչվում էր միաշաբաթ Ուրեմն Տերը շաբաթվա առաջին օրը միաշաբաթին հարություն արավ Բայց առաքյալներ այդ օրը կոչեցին Կիրակի Կյուրակոս որ նշանակում է հարություն եւ այդ օրը դարձեցին 7-րդ օրը շաբաթվա որպեսզի այն կոչվի նաեւ Տիրոջ օր որպեսզի քրիստոնյայի համար Տիրոջ հարության օրը ամենակարևոր, ամենազորավոր եւ ամենանշանակալի օրը լինի որ Կիրակի օրը մարդը իր օրը նվիրի Տիրոջ հետ լինելու Տիրոջ հետ աղոթելու, ուրախանալու, իր ընտանեկան ջերմ մթնոլորտի մեջ Տիրոջ ներկայությամբ ապրելու։ Շատ հաճախ մարդիկ մտածում որ Կիրակին որ Տիրոջ օրը ոչինչ չպիտի անես։ Պիտի անես նախ աղոթքով, քո ընտանիքի հետ, քո ծանոթների, քո եկեղեցու մեջ Տիրոջ օրը պիտի պատվես ամբողջ օր իրեն փառաբանելով։ Եվ այսօր այս հարության Կիրակին, Սուրբ Զատիկ, ինչ է նշանակում Զատիկ, ինչու են հարություն տոնը մեր հայրերը կոչել Զատիկ։ Զատիկ նշանակում է զատվել։ Եվ ինչպես մենք ամեն հարության տոնին շարականի մեջ երգում ենք, մենք դարձանք նոր ժողովուրդ եւ հրավիրում են մեզ ասելով Աստծո նոր ժողովուրդ, եկեք, օրհնեք նրան, ով մեռներից հարություն առավ։ Ուրեմն աշխարհը մինչ Հիսուս Քրիստոսի հարություն մեղքի մեջ թաթախված էր սիրելիներ։ Ամեն տեսակ մարդկային մեղք մարդը գործում էր, բայց Տերն իր հարությամբ մեզ զատեց, առանձնացրեց աշխարհից, որպեսզի մենք ապրենք մաքրված, սուրբ, անարատ եւ արդարությամբ։ Սուրբ ինչ է նշանակում, սիրելիներ, ինչու մենք պետք է սուրբ լինենք, ինչու է Տերը մեզ զատել, որպեսզի մենք սուրբ լինենք։ Այսօր երբ որ ասում ես սուրբ մարդ, շատ հաճախ մարդիկ քմծիծաղ են, որովհետև զարմանում ենք այս աշխարհի մեջ սուրբ մարդիկ դեռ մնացել են թե չէ։ Սուրբը նա չէ, ով ամբողջ օրը նստած աղոթում է, սուրբը նա է, ով ամեն օր փորձում է Տիրոջով ապրել եւ Տիրոջ իր մեջ ապրեցնել։ Եթե մեր մեջ կան այսպիսի մարդիկ, ուրեմն Աստված ինչ որ փնտրում էր Սոդոմ Գոմորի մեջ, այն 10 սուրբերին, որով պիտի այդ երկու քաղաքները կանգուն մնային, այս աշխարհը դեռ այդ 10 հոգու շնորհիվ կանգուն է մնում։ Երբ որ մենք վերջնականապես չենք ոչնչացել, աշխարհը չի կործանվել մարդու չարության ու ատելության պատճառով, այս սուրբ մարդիկ են մեր կյանքի մեջ, որովհետև իրենք զատվել են աշխարհից։ Հիսուս ասում է դուք այլևս այս աշխարհից չեք, ես ձեզ հանեցի այս աշխարհից։ Ինչ աշխարհի մասին է մեղքի եւ այս աշխարհի մեջ ապրելով նաեւ երկնային աշխարհի մասին մտածելով, վերին Երուսաղեմի մասին մտածելով։ Ինչու պետք է սուրբ լինենք, որովհետև մեր Փրկիչը սուրբ է, մեր Փրկիչը անարատ է, մեր Փրկիչը ճշմարտությունն է, ճանապարհն է, կյանքն է, մենք էլ այդ սրբությամբ պիտի ապրենք։ Մի վախեցեք սուրբ լինելուց։ Այսօր մարդիկ վախում են սուրբ լինելուց։ Ես շատ հաճախ եմ մտածում, ինչու մարդիկ, երբ որ արթնանում են, չեն ուզում այդ օրը սուրբ լինել։ Բոլորն ուզում են հայտնի լինել, նշանավոր լինել, գրող լինել, բանաստեղծ լինել, զինվորական դառնալ, հայտնի փաստաբան դառնալ, տնտեսական մեծ մագնատ դառնալ, բայց երբ որ մարդկանց մեջ փնտրում ես, շատ քիչ մարդկանց ես տեսնում, որ ովքեր ուզում են սուրբ լինել։ Նրանք էլ ովքեր որ ուզում են այսօր սուրբ լինեն, բայց ուզում են նաև այս աշխարհի հետ մի քիչ խաղալ, այս աշխարհի հետ մի քիչ բարեկամություն անել։ Իսկ Հիսուս ասում է, այս աշխարհի հետ բարեկամություն անելը թշնամություն է Աստծո հետ։ Ուրեմն եթե մենք ամեն առավոտ, երբ որ արթնանանք, որոշենք, որ այսօր մի քիչ ավելի լավը պիտի լինենք, քան երեկ, հավատացեք, մեր կյանքը պիտի փոխվի։ Ուրիշ աշխարհ պիտի դառնանք, նոր ժողովուրդ պիտի դառնանք, նոր ընտրված ժողովուրդ պիտի դառնանք Տիրոջ հարության խորհրդով ապրելով։ Դրա համար է Տերը մեզ զատել։ Աստված ասում է սուրբ եմ, ուրեմն դուք էլ սուրբ պիտի լինեք։ Եթե ես ձեր Աստվածն եմ, ապա ուր է իմ պատիվը։ Ուրեմն Աստված այդ սրբությամբ նաև իր պատիվն է պահանջում մեզանից, որ մենք իր անունը իբրև քրիստոնյաներ,
իբրև օծյալներ, որ կրում են Քրիստոսյանունը մեզ վրա, հարություն առած, մաքրված, սրբված, փրկված ժողովուրդ ենք, ապա ուր է այդ սրբության պատիվը եւ Տիրոջ փառքը մեր կյանքի մեջ։ Մեր ամենօրյա կյանքի մեջ պիտի երևա այդ մեր զատված ու սրբված լինելը։ Եթե մարդը միայն քրիստոնյայի անունը ունի, բայց իր կյանքի մեջ այդ անվան ճշմարտությունը, գործը, արդարությունը չկա, ինքը թող իրեն քրիստոնյա չկոչի։ Սա մեղք է, սիրելիներ, որովհետև տեսեք այսօր անպամած է։ Եթե այսօր անձրև չգա, այս ամպը միայն մեր արևի լույսն է փակում, մեզ խանգարում է ճշմարտությամբ լույսը տեսնել։ Այնպես էլ քրիստոնյան, ով իրեն քրիստոնյա է համարում եւ այդ կյանքը չունի, ինքը խանգարում է ուրիշներին այդ լույսը տեսնելու։ Ինչպես Հիսուս է ասում, մենք չենք մտնում, ուրիշներին էլ արգելում ենք, որպեսզի մտնի։ Մենք արդարացվեցինք Հիսուսի հարությամբ։ Երբ այսօր առավոտյան յուղաբեր կանայք գնում են գերեզման, միասին մտածելով, թե ով պիտի քարը վերցնի այդ գերեզմանից, որպեսզի մտնենք, Տիրոջ մարմինը յուղով ոցենք եւ խնկարգենք, անհանգիստ էին, ով պիտի բացի։ Այնպես էլ այսօր առավոտ, երբ որ մենք եկել ենք այստեղ, այդ նույն հարցը մեզ է։ Մեր մեղքի քարը ով մեր վրայից պիտի վերցնի, որպեսզի մենք արդարանանք։ Ինչի է մարդը ուզում արդարանալ։ Ամենափոքրիկ երեխա հասակից, երբ որ մի փոքրիկ զանցանք էլ արել ենք, մեր ծնողները, մեր ընկերները, ովքեր որ մեզ ասել են սխալ ես անում, մենք մի անգամից մեր շուրջը պտտել ենք մեկին փնտրելու, ում կարող ենք մեղադրել եւ մենք արդարացված դուրս գալ։ Ուրեմն մեղքի արդարացումը, մեղքի մաքրությունը մարդու վրայից միայն կարող է լինել Քրիստոսի հարության խորհրդի ճանաչումով։ Քրիստոսին իրականում քո կյանք հրավիրելուց հետո, որ հասկանաս, որ ում որ դու ուզենաս խաբես, ում որ ուզենաս մեղադրես քո ցանկացած մեղքի մեջ, դու չես արդարանա, մինչև ինքդ քեզ Քրիստոսով չարդարացնես։ Մենք այս աշխարհի մեջ անարդարության մեջ ենք ապրում։ Այսօր աշխարհը ամենտեղ անարդարության է։ Տեսեք, մենք ամեն օր դատապարտում ենք պատերազմը, չարությունը, դավաճանությունը, կեղծիքը, սուտը, այն ամեն ինչ որ մեր շուրջը կատարվում է, միայն դատապարտում են։ Աշխարհում գոյություն ունի արդարադատության նախարարություն, բայց երբեք այդ արդարադատություն այս աշխարհում չի իրական, դա բոլոր մարդիկ դժգոհ են, որովհետև բոլոր մարդիկ ուզում են, որ իրենց դատը լինի եւ իրենք արդարացված լինեն։ Այս աշխարհի մեջ նաեւ կարող ենք այդպես անել, սիրելիներ, գնել այդ արդարությունը մեզ համար։ Մենք կարող ենք փողով մեր պատիվը բարձրացնել, մեր անունը հռչակել, մենք կարող ենք փողով մեր մեղքը արդարացնել, մարդկանց առջև ասել, որ տեսեք, դատարանը մեզ արդարացրեց, մենք մաքուր ենք։ Բայց երբ որ քո խիղճը արդարացված չէ, քո հոգու լույսը պարզ չէ, տեսանելի չէ, չի կարող այդ արդարությունը քո կյանքի մեջ ներկա լինել։ Այսօր բոլոր մարդիկ խոսում են արդարությունից, աշխարհում ասում են պետք է արդարությունը վերականգնվի։ Որ արդարությունը։ Որ արդարությունն այսօր պակաս աշխարհի մեջ։ Սիրո, սիրելիներ։ Սիրո արդարությունը չկա։ Եթե մարդիկ սիրեին, որևէ արդարադատության, իրավունքի, իրավունքների պաշտպանության ոչ մի նախարարություն կամ կազմակերպություն չէ լինել։ Ուրեմն Հիսուսի հարությամբ, արդարության միջոցով սիրո արդարությունն է վերականգնում, որ մարդու մեղքը այնքան ուժեղ չէ, որ Աստծո սերը խամրի մեր հանդեպ։ Մարդը ինչքան մեղք էլ որ գործի, դրանից Աստծո սերը չի նվազում մեր հանդեպ, սիրելիներ։ Աստված ատում է մեղքը, բայց միշտ հիշեք, սիրում է մեղավոր մարդուն, եւ եթե այդ մեղավոր մարդը ինքը հասկանում է, որ իր գործած մեղքը ոչ միայն իրեն է վնասում, այլև իր շրջապատի մարդկանց է ցավ պատճառում։ Այն մարդիկ, ովքեր իրեն են վստահված, այդ մարդիկ են տառապում այդ սխալի պատճառով։ Ուրեմն մեր նախահոր Ադամի մեղքի պատճառով եւ սիրո արդարությունը վնասվեց, մեղքը մտավ մեր կյանքի մեջ, մարդիկ դժբախտացան։ Մարդկանց կյանքը ամբողջությամբ մեղքի պատճառով խառնվեց։ Երբ որ Հիսուս եկավ, հարության միջոցով ցույց տվեց, որ հույսը սիրո հաղթանակի արդարությամբ պիտի պսակվի։ Եվ վերջապես Տիրոջ հարության մեր կյանքի մեջ ճշմարտությունն է վերականգնվում։ Եթե հիշում եք Հիսուսի հանդիպումը Հերովդեսի հետ, Հերովդեսն ասում է Հիսուսին, ինչ է ճշմարտությունը։ Ինքը իշխանավոր էր, թագավոր էր, բայց չգիտեր որն է ճշմարտությունը։ Երբ որ մենք ասենք ինչն է ճշմարտությունը, ամեն մեկս մի պարզ օրինակ պիտի վերենք, բայց ճշմարտությունը Քրիստոս ինքն է, որտեղ այդ ճշմարտությունը երբեք չի նվազում, չի պակասում, երբեք որևէ մեկին ցավ չի պատճառում, հակառակը,
այդ ճշմարտությունը քեզ հրավիրում է հավիտենական կյանքի։ Ուրեմն ինչ պիտի անենք, որպեսզի մենք ճշմարտությունը ճանաչենք։ Այսօր աշխարհում ով ասես դուրս է գալիս մի անկյունից, խոսում արդարության ու ճշմարտության մասին, որ փրկիչն ինքն է, եթե ինքը չլինի, ոչ ոք չի կարող ապրել, եթե ինքը չլինի, այս աշխարհում շատ հարցեր չեն լուծվի, անգամ ընտանիքի մեջ ամեն մեկը փորձում է ցույց տալ, որ եթե ինքը չլինի, այս տունը չի կարող լինի։ Երբեմն մենք ասում ենք՝ մի օր գլուխս դնեմ, տեսնեմ դուք ոնց եք ապրելու, տան մյուս անդամներին սպառնում ենք, եթե մենք մեռնենք, դուք չեք կարողանալու ապրել։ Ուրեմն այսպես է մարդը իր ճշմարտությունը պատկերացնում իր անձնական նեղ մտածողության մեջ, բայց Աստծո ճշմարտությունը երբեք իր շահը չի փնտրում։ Հիսուսի բերած ճշմարտությունը բոլորի համար էր, բոլոր մարդկանց համար, անխտիր, մեղավոր թե արդար, իրեն ճանաչող թե չճանաչող։ Հիսուսին երբ ճանաչեցին մարդիկ, հարությունից հետո։ Իր կենդանության ժամանակ ընդամենը 12 առաքյալները, 72 աշակերտները եւ մի խումբ կանայք են, որ Հիսուսին հավատում ու Հիսուսի հետևից գնում էին։ Այն հազարավոր մարդիկ, ովքեր բժշկվեցին, ովքեր առողջացան, կերակրվեցին, հրաշքները տեսան, անգամ իրենց կորցրած, մահացած զավակը հարություն առնել տվեց Հիսուս, այդ մարդիկ Հիսուսի հետևից չգնացին, որովհետեւ նրա մեջ այդ ճշմարտությունը հավիտենական չտեսան։ Իրենց ժամանակավորը վերցրեցին, ուրախացան ու ասացին՝ «Բավ է, այստեղ դու կանգ արտեր»։ Հիմա Հիսուս իր հարությամբ եկել է մեզ այդ ճշմարտությունը բերելու։ Պողոս առաքյալ իր նամակի մեջ ասում է. «Ուզում եմ, որ ճշմարտությունն իմանաք ննջած մարդկանց մասին, որպեսզի չտրտնեք նրանցպես, ովքեր որևէ հույս չունեն։ Եթե հավատում ենք, թե Հիսուս մեռավ եւ հարություն առավ, ուրեմն մենք էլ պիտի մեռնենք ու հարություն առնենք։ Ուրեմն հարությունը նաեւ հույս է, որ մենք պիտի ապրենք, մենք գերեզմանված, թաղված չպիտի մնանք հողի մեջ։ Այդ մեծ հույսն է տալիս մեզ Հիսուս։ Եվ եթե այս հույսին չենք հավատում, չենք վստահում, սիրելիներ, ուրեմն մենք շատ խեղճ մարդիկ ենք այս կյանքի մեջ։ Պարզապես մենք միայն այս երկավոր կյանքի, մեր առողջության, երջանկության, հաջողության համար ենք Հիսուսին հավատում եւ ոչ թե փրկության համար։ Ուրեմն հարությունը վկայությունն է փրկության, որ մարդը հավերժ պիտի ապրի։ Այս ժամանակավորի համար ինձ մի փնտրեք։ Եվ եթե հիշում եք, երբ որ մի երիտասարդ մոտեցավ Հիսուսին ասելու՝ Տեր, եղբորս ասա, որ ունեցվածքը կիսի ինձ հետ, Հիսուս ասում է՝ եղբայր, ինձ ով դատավոր կարգեց, որ այդպիսի տնտեսական հարցերով ես զբաղվեմ։ Ուրեմն Հիսուսը չի եկել մեր ընտանեկան վեճերը ունեցվածքը կիսելու համար, չի եկել այս աշխարհում մեր իշխանությունը բարձրացնելու, մեզ հարուստ կամ առողջ դարձնելու։ Հիսուս նախ եկել է մեզ հրավիրելու իր փրկությանը։ Ընդունեցիր այդ փրկությունը, ընդունեցիր հարության հույսը, մնացած ամեն բան քեզ ավելիով կտրվի։ Ուրեմն այս հարության առավոտը այդ կափարիչը մեղքի հանելու եւ այդ ճշմարտությունը ճանաչելու համար է։ Երբ կանայք մտան գերեզման, գերեզմանը դատարկ էր, սիրելիներ։ Հովհաննեսի ավետարանի մեջ Աստված Մարիամ Մագդաղենացին, որ գերեզմանը տեսնում է եւ լսում է Հիսուսի ձայնը, մտածելով, որ այգեպանն է, ասում է. «Ով է վերցրել Տիրոջս մարմինը հետ, ուր չի հասկանում ինչ է կատարվել»։ Իր աչքերով էր տեսել Հիսուսի խաչվելը, չարչարվելը, մահանալը, թաղվելը, հիմա եկել է գերեզմանը դատարկ է։ Այդ դատարկ գերեզմանն է, որ մեզ այդ հույսը տալիս է, որ հավիտենական կյանքը իրականություն է մեզ համար։ Հիմա երբ որ 21-րդ դարում արդյուն խոսես, կասել դե Հիսուս Աստծո որդի էր, իջավ, չարչարվեց, խաչվեց, հարություն առավ, երկինք գնաց։ Մեզ ինչ տվեց մեզ այդ ամենը։ Բայց ամեն բան, որ այս աշխարհի մեջ կատարվում է, մենք բոլորս ենք օգտվում, չէ՞։ Երբ որ Էդիսոն էլեկտրականությունը ստեղծեց, մենք բոլորս օգտվում ենք։ Երբ որ Բելը հեռախոսը ստեղծեց, մենք գիտենք, բոլորս օգտվում ենք։ Ուրեմն հարությունից էլ ենք նաև բոլորս օգտվում, սիրելիներ։ Մեկ մարդու արածը ընդհանուրի համար բարիք է։ Ուրեմն Հիսուս ցույց տվեց, որ մահը վերջակետը չէ։ Այ ինձ հետ բոլորս միասին երգում ենք. Քրիստոս հարյավի մեռելոց, իր մահով մահը խորտակեց, իր հարության մեզ նոր կյանք պարգևեց, նրան փառք։ Եթե սա միայն երգ է, պարզապես խոսքերը դուք չեք հավատում, որ Հիսուս մահվանը հաղթել է եւ այդ կյանքը մեզ է տվել, ուրեմն զուր է մեր ապրած ամեն րոպեն։ Մենք անբան անասունից դրանով ենք տարվում, մենք նոր կյանք ենք ստացել, մահից այն կողմ ապրելու հնարավորություն ենք ստացել։ Եվ եթե չկա այս լուսավոր
մտածումը մեր կյանքի մեջ, որ մենք հարությամբ հաղթելու ենք մահվանը, մենք այս աշխարհի մեջ զուր ենք ապրում։ Ես չեմ պատկերացնում, որ այսքան ապրեմ ու մեռնեմ ու տանեն ինձ դնեն հողի մեջ ու վերջ, ամեն ինչ վերջացավ։ Միթե Աստված մարդուն սրա համար է ստեղծել, որ ապրի, չարչարվի, մեռնի, թաղեն ու ամեն ինչ վերջանա։ Սա չի կարող լինել այդ ճշմարտության, այդ սիրո արդարության հաղթանակը։ Հարություն այդ հաղթանակն է, որ տարավ մահվան հանդեպ։ Մինչ Հիսուս Քրիստոսը մահը ամենասարսափելի բանն էր, սիրելիներ։ Մարդիկ տեսեք հին աշխարհ այսքան պեղումներ են անում, տեսնում ենք մարդկանց հետ ձիեր են դրած, սպասք է դրած, ծառաները դրած։ Հիսուսին չճանաչելով մարդիկ պատկերացում ունեցել են, որ հանդերձյալ կյանքում ինչ որ բան կա։ Մենք քրիստոնյաներս դրա կարիքը չունենք, որ մեզ հետ ինչ որ բան դնեն, որովհետև Հիսուս այնտեղ է արդեն։ Եթե ուրիշ ոչ ոք չլինի, ուրիշ բան չլինի հողի տակ, երբ որ հողը մեզ վրա լցնեն, ես վստահ եմ Հիսուս այնտեղ ինձ սպասում է։ Ես այդ դրանով արդեն երջանիկ, որ ինձ այնտեղ սպասող կա, գրկող կա, որովհետև ասել է, որտեղ որ ես եմ, այնտեղ ինձ հավատացողները պիտի լինեն։ Շատ դժվար է անհավատ մարդու համար հասկանալ, մեռնել, բայց շարունակել ապրել։ Ով հավատում է, գիտի, որ ինքը չի մեռնում, ինքը պարզապես ննջում է որոշակի ժամանակի համար, որպեսզի հետո արթնանա Քրիստոսի հետ հավիտենական կյանքի մեջ։ Նշանավոր գրողներից Վիկտոր Հուգոն, որ արդեն մահամերձ էր, ասում է, ես գիտեմ, որ այսօր իմ կյանքի վերջալույսն է։ Այսօր իմ կյանքը այստեղ այս աշխարհի մեջ ավարտվում է։ Ինձ պիտի տանեն, ճանապարհեն հավերժություն դնեն հողի մեջ։ Բայց ասում ես վստահ եմ, որ վաղն առավոտյան ինձ համար նոր արևածագ պիտի լինի, որտեղ իմ աչքերը պիտի բացեմ Տիրոջ ներկայության մեջ։ Ուրեմն այս հարությամբ սա է Հիսուս մեզ սովորեցրել, որ մեր աչքերը փակում ենք հավիտենական կյանքի մեջ բացելու համար։ Տեսեք սիրելիներ, մենք Արցախ աշխարհը կորցրեցինք։ Մեր ժողովուրդը իրենց բազում ննջեցյանների, նահատակ զինվորների մարմինները հողի մեջ դրեցին ու եկան այստեղ։ Եթե հարության հույսը չլինի, որ մենք իրենց հարությամբ հետ պիտի ստանանք, մեր ամեն ապրած օրը սուտ պիտի լինի այս կյանքի մեջ։ Երբ հայր Աբրահամին Աստված ասաց քո զավակին պիտի զոհես, ասում է Աբրահամը հավատում էր, վստահ էր, որ ինքը հարության միջոցով իր զավակին կստանա եւ ինքը նորից կդառնա ազգերի նախահայրը, նահապետը։ Ուրեմն այս խորհրդով է, որ մենք ամեն անգամ, երբ որ ինչ-որ բան ֆիզիկապես, նյութապես կորցնում ենք, մենք հարության հույսով ենք սպասում։ Ես բոլոր, երբ որ գնում եմ հուղարկավորության, ննջեցյալին միշտ ասում եմ՝ «Մինչ հարություն, մինչ հանդիպում հարության օրը, մենք այդ օրը անպայման հանդիպելու ենք»։ Մեզ ոչ ոք այդ հանդիպումից չի կարող հեռու պահել, սիրելիներ։ Դրա համար է այսօր շարականն ասում՝ Աստծո նոր ժողովուրդ, երգեք, երգեք, նոր օրհնություն երգեք նրան, ով մեռներից հարություն առավ։ Ուրեմն Հիսուսի հարության այս առավոտը, հարության այս օրը մեզ այդ հրավերն է, ոչ թե հավատալու, այլ ապրելու այդ հավատքով, ոչ թե սգալու, այլ ուրախանալու, ոչ թե կորցվածի համար դարդանելու, այլ հակառակը այդ կորուստը այնպես պահել քո կյանքի մեջ, որ ինքը երբեք չմեռնի, քո կորցրած այնպես կենթանի պահես քո մեջ, որ ինքը քեզ ուշ տա գալիք հաղթանակը տոնելու համար։ Այս հրավերն է, որ այսօր մեզ Տերը հրավիրում է, եւ տեսեք, երբ որ մտան կանայք սպիտակ ազգեստ հրեշտակին տեսան, ասում է այստեղ չէ Հիսուս, հարություն է առել, գնացեք, ինքը ձեզ սպասում է Գալիլեայում։ Ուրեմն մինչև մեր գնալ արդեն Հիսուս այնտեղ մեզ սպասում է, սիրելիներ։ Մեզ սպասում է Հիսուս գրկաբաց, ասելով ինձ եկեք, իմ հոր օրհնվածներ, հոգնածներ ու մեղքի պատճառով ծանրաբեռնվածներ, եւ ես ձեզ կընկենթանացնեմ, ձեզ կապրեսնեմ իմ խաղաղության մեջ։ Ուրեմն այս հարության առավոտը թող բոլորիդ համար նորից հրավեր դառնա Տիրոջ լույսին մոտենալու, առանց վախենալու, առանց երկմտելու, առանց կասկածելու այդ հարության լույսին։ Մենք էլ մինչև այս աշխարհ գալը չենք իմացել այստեղ կյանք կա թե չկա։ Ես իմ մոր արգանդում, դուք ձեր մայրերի արգանդում չենք իմացել այստեղ կյանք կա թե չկա։ Անորոշ, բայց ամեն ինչ արել ենք, հարվածել ենք, մեր ծնողին ցավ ենք պատճառել, որպեսզի շուտ դուրս գանք այնտեղից, գանք այս աշխարհ։ Մենք ուզել ենք այս աշխարհ գալ, առանց իմանալու մեզ ինչ է սպասում, բայց վստահ ենք եղել, եթե որևէ մեկը չլինի, մեր մայրը մեզ մեծ խնամ պիտի տանի։ Ուրեմն այդպես էլ այնտեղ մենք չգիտենք հողի մեջ ուր ենք գնում այս պահին, բայց գիտենք, որ այնտեղ մեզ հաղթանակած Հիսուս է սպասում։ Հիսուս է սպասում մեզ ասելու. եկեք իմ սիրելիներ, իմ արյամբ
մաքրված եք, արդարացված եք, իմ հարությամբ սրբված ու զատված եք եւ պիտի ապրեք այս աշխարհի մեջ ձեր փրկության համար։ Եվ եթե դուք ամեն ձեր առավոտը մի փոքրիկ ժամանակ տրամադրեք խորհելու ձեր փրկության մասին, ամեն երեկո որ ձեր գլուխը բարձին դնելուց առաջ մի պահ մտածեք, այսօր ինչ արեցի իմ փրկության համար, մեկ ուրիշին սիրելու համար, կարիքավորին օգնելու համար, հաջորդ օրը ավելի սրբացած պիտի արթնանաք, հաջորդ օրը ավելի զորացած պիտի արթնանաք, ավելի մեծ հորիզոններ գրավելու այս աշխարհի մեջ, նախ ինքներդ ձեզ հաղթվելով եւ հետո կարողանալով հաղթել մեղքին եւ այս աշխարհին։ Թող Տերն օրհնի բոլորից, սիրելիներ, իր խաղաղության մեջ պահի, այս 50 օրերը, որ հարության օրեր են, այդ հարության խորհրդով ապրեք, բարի լույսի փոխան իրար տեսնելուց միշտ ասեք Քրիստոս հարյավի մեռելոց, սա է քրիստոնյայի բարևելու ձև այս 50 օրերի ընթացքում։ Չամաչեք, երբ որ մարդիկ ծաղրեն, երբ որ ես միշտ բարևում եմ մարդկանց, ասում են Տեր այր, բայց զատիկը չանցավ, զատիկը ամբողջ հավիտենությամբ մեզ սպասում է, բայց այս 50 օրերը հատկապես այդ հարության խորհրդով ապրեք, ամեն օր թույլ տվեք, որ Հիսուս մեղքի գերեզմանի քարը մեր վրայից վերցնի եւ մեզ իր սրբացած, մաքրված սուրբերի դասին դասի։ Քրիստոս հարյավի մեռելոց, Քրիստոս հարյավի մեռելոց, Քրիստոս հարյավի մեռելոց, թող Տիրոջ սերը, խաղաղություն եւ Սուրբ Հոգու համբույրը ամենքիդ հետ լինի, այժմ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։